Նիկոլ Փաշինյանն այսօր հերթական անգամ հայտարարեց, որ Արցախը մեր վզին կապված թոկ էր, որից ինքը ազատվեց։ Բայց միթե հիմա էլ չկա այն գիտակցումը, որ Արցախն Ադրբեջանի կազմում ճանաչելուց հետո, Արցախում էթնիկ զտում իրականացնելուց հետո Ադրբեջանը չի կանգնել։ Արցախը թոկ չէր մեր վզին, Արցախը մեր հպարտությունն էր, մեր ինքնության մի մասն էր։ Ավելին, դուք էլ այդ կարծիքի ունեիք, այդ կարծիքն ունեիք, հետո ինչ որ հիմա այլ բան եք ասում քաղաքական նպատակահարմարությունից ելնելով։ Վերջերս ՍՄԱԿ-ի ՎՀԺ-ում տարբեր երկրների բարձրագույն ղեկավարությունը հանդես էր գալիս իր երկրի իրական հարցերը ներկայացնելով։ Ես չլսեցի, որ դուք խոսեք օրինակ ուղիղ 1 տարի առաջ տեղի ունեցած Արցախի էթնիկ զտման մասին։ Դա ուղղակի տարվա ընթացքում հերթական իրադարձություն չէր։ Հայ ժողովրդի պատմության մեջ ամենաողբերգական դեպքերից մեկն էր, իրադարձություններից մեկն էր, որի մասին ոչ մի խոսք։ Չխոսեցիք Հայաստանի Հանրապետության օկուպացված տարածքների մասին, գերիների մասին, նույնիսկ հումանիտար խնդիր չբարձրացրեցիք այդ ամբիոնից։ Ընդհանրապես ասում եք խաղաղություն, այսպես ձեռքի վրա, այսպես համերը հասնում ենք խաղաղության։ Բայրամովն էլ եկավ ու ձեզ պատասխանեց, որ հել մի հատ սահմանադրությունը ձեր փոխեք։ 400 000, 300 000 ադրբեջանցի կա, որ պետք է գա Հայաստան, եւ այլն, բազմաթիվ պահանջներ է դնում դեռևս։ Այսինքն, չկա այն գիտակցումը, որ ինչքան զիջում եք Ադրբեջանը, կարմիրգից չի քաշում։ Չկա այդ կարմիրգիցը։ Հատկապես գերիների մասով պարտադիր հայտարարություն պետք է լիներ։ Այս պահին կոնֆլիկտի մեջ գտնվող բոլոր այն երկրների ղեկավարներ, ովքեր ելույթ են ունեցել, բոլորը խոսել են գերիների մասին։ Իսրայելի վարչապետի ելույթն եմ լսել, վերացարկելով Իրանից։ Բերել էր իր հետ գերիների հարազատներին ու խոսում էր իրենց պատմության մասին։ Ոնց հնարավոր էր ամբիոնից ելույթ ունենալ ու չխոսել գերիների մասին։ Բայց ես իմ գործընկերոց հարցը շատ հստակ կձևակերպեմ։ Հայ ժողովուրդը տեսնում է, թե դուք որտեղ եւ երբ եք հեծանիվ քշում, ինչ ճաշ եք ուտում, բայց խաղաղության պայմանագրի հետ կապված բաներ կան, որոնք մենք տեղյակ չենք։ Ասում եք հրապարակային խոսում ենք, կոնկրետ նշեք այն կետը կամ կետերը, որոնց շուրջ այդպես էլ համաձայնություն սկզբունքային համաձայնություն։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ Տիկին Գրիգորյան հարցի համար։ Ես չեմ ասե, որ Լեռնային Ղարաբաղը Հայաստանի վզին թոկ էր, ես ասեմ Լեռնային Ղարաբաղի հարցը օգտագործվել է որպես թոկ Հայաստանի վզին։ Եվ ընդ որում նաև Հայաստանի ներսում, որովհետև շատ երկար տարիներ, երբ որ երկրում ամենատարբեր պրոցեսներ կային, սկսած կոռուպցիայից, շարունակած ամեն ինչով, ամեն ինչը բացատրվում էր մի ընտրությունների կեղծիքով, ամեն ինչը բացատրվում էր, դե բան ենք անում, բանակ ենք պահում, Ղարաբաղ ենք պահում, ես ենք անում, մի հատ էլ աչքով են տալիս, հետո երևաց, ինչ ա պահվել, ոնց ա պահվել, ինչ տրամաբանության մեջ ա պահվել։ Երկրորդը, ինչ վերաբերվում ա ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովին, ամբիոնից իմ ունեցած ելույթին, սա ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովի ելույթում, ամբիոնից իմ 4-րդ ելույթն էր, և այս ելույթը ունեցել է այլ տրամաբանություն, և ես այո, որոշում եմ կայացրել, որ իմ ելույթը պետք է ունենա այս տրամաբանությունը, որովհետև ես այսօր համապատասխանում Հայաստանի Հանրապետության պետական շահերին։ Ինչ վերաբերում է խաղաղության պայմանագրի բովանդակությանը, խաղաղության պայմանագրի համաձայնեցված բովանդակության շուրջ, մենք հանրությանը թափանցիկ ձևով ասել ենք, պահելով դիվանագիտական կոռեկտությունը։ Մնացածը, գիտեք, այդ էմոցիոնալ բաները, հիմա որ ասում եք, ինչ Լեռնային Ղարաբաղի հարցը չի օգտագործվել որպես թոկ, այդ թվում այն երկրների եւ ուժերի կողմից, ում դու մենք համարել ենք կամ ուզում ենք համարենք, բան, որ պետքա երաշխիքներ տան, երաշխավորեն մեր անվտանգությունը։ Ինչի՞ պետք է երաշխավորեն, մարդիկ իրանց անվտանգությունը չեն կարում երաշխավորեն, մեր անվտանգությունը ոնց պետք է երաշխավորեն։ Եվ խնդիրը հետևյալն է, որ ամենակարևոր բանը, որը այս վերջին տարիներին ինքս ինձ համար եւ իմ կարծիքով նաեւ Հայաստանի համար եւ Հայաստանի ժողովրդի համար արել եմ եւ անում եմ, մենք պետք է ճշմարտությունը իմանանք մեր պատմության մասին։ Մենք պետք է ճշմարտությունը իմանանք մեր պատմության մասին։ Եվ հերակա պատմության, մոտակա պատմության եւ ելի իմաստով մենք պետք է կայսերական պատմության տրամաբանությունից դուրս գանք եւ ունենանք անկախ պետության պատմության տրամաբանություն։
Այդ մնացածը, որ ասում եք, ձեր բոլոր ասացների արձագանքները հատ-հատ գոյություն ունեն, որովհետև հարցերը կոնտեքստից մի բան արեք, մի կտրեք, որովհետև ինչը ինչի պատճառահետևանք է։ Այսինքն պատճառահետևանք այն կապերը ոնց կարելի է մոռանալ։ Հիմա դուք ուզում եք սադրեք, որ ես բաներ ասեմ, որոնք մեր իրականության մեջ առնվազն պետք չի եւ ընդունված չի ասել։ Այսինքն ասում եք Հայաստանի հիմնական օրակարգը թողած, զբաղված եք ուրիշ հարցերով։ Դուք կապ չունեք Հայաստանի ժողովրդի մղում, ոչ թե կապ չունեք, այդ բավարար չափով տեղեկացված չեք Հայաստանի ժողովրդի մղումների մասին։ Հայաստանի ժողովուրդը ուզում է այն, ինչի մասին ես խոսել եմ ՄԱԿ-ի ամբիոնից, որպես հիմնական նպատակ։ Չեմ ասում միակ, չեմ ասում, որ հումանիտար հարցեր չկան, բայց էլի ուզում եմ հիշեցնել նախորդ դեկտեմբերի պատմությունը։ Եվ որ էլի ամիսներ, ինչ է կարել, դե ասեք անում եք, ինչ եք անում, ենք էլ ասում ենք ամենօրյա աշխատանք ա տեղի ունենում, ոնց ա տեղի ունենում, իրատեսական չի, միջև տեղի չունեցավ, իրատեսական չէր։ Արձագանք։ Ասում եք Լեռնային Ղարաբաղի հարցը թոկեր Հայաստանի վզին, որպեսզի պետականություն չունենանք։ Դուք այդպես եք ձևակերպում։ Չկայանա պետականություն։ Արցախի հարցն այս պահին ընդհանրապես քննարկման առարկա չի ձեր կողմից։ Նույնիսկ Արցախի ժողովրդի վերադարձի իրավունքը չի քննարկվում, բայց մեջբերելով ձեզ, ասում եք առաջիկա տարիներին, եթե մենք կարողանանք պահել պետականությունը, ինքնին դա ենթադրում է, որ մեր պետականությունը հարցականի տակ է, այսինքն Արցախի հարցը այդ չկա։ Բայց միևնույն է, մեր պետականությունը հարցականի տակ եք դուք համարում։ Այսինքն դա ուղիղ կապված չէր Արցախի հարցի հետ, ճիշտ հակառակ, Արցախը մեր պատնեշն էր, ու հիմա եք դուք ուղղակի այսպես փոխում, տեղափոխում հարցերը։ Դուք ասում եք, ես բավարար լավ տեղեկացվածություն չունեմ մեր ժողովրդի մղումների մասին։ Մեր ժողովրդի մղումների մեջ եմ մտնում Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության վերականգնումը, մեր օկուպացված տարածքներից ադրբեջանական զորքի դուրս բերումը։ Դրա մասին խոսել եք, չեք խոսել։ Գերիների վերադարձի հարցը դուք կարծում եք մեր ժողովրդին հետաքրքիր չի։ Մեր ժողովրդին հետաքրքիր է։ Իմիջիալյոց իգիտություն ձեզ ասեմ, նախորդ հարցու պատասխանի ժամանակ դուք այսպես ձեզ թված աշխարհացունց ինչ որ իրավիճակ էիք, իրադարձություն էիք նկարագրում, բա Վիետնամ, Միացյալ Նահանգներ, պատերազմից հետո Ամերիկան թիվ 1 պետությունը չէր կարողանում վերադրասնել իր ռազմագերիներին։ Ես ձեզ ասեմ, որ ձեր տեղեկատուները սխալ ինֆորմացիա են ձեզ հաղորդել, բացարձակ կեղծիք եք դուք տարածել այդ անգամից։ Գերիները, բոլոր ռազմագերիները վերադարձվել են նույնիսկ մինչև պատերազմի ավարտը։ Կրկնում եմ, այդ ամբիոնը Հայաստանի Հանրապետության իրական խնդիրների մասին բարձրաձայնելու հարցեր։ Նորից հերթական անգամ կրկնում եմ հարցս, որ հարցի շուրջ ձեռք չի բերվում պայմանավորվածություն այդ պայմանագրի կոնտեքստում։ Ուրեմն ես իմ ասուլիսում հայտարարել եմ, որ այն ընկալումների շրջանակում, որ ընկալումների շրջանակում Լեռնային Ղարաբաղի մի շարք ներկայացուցիչներ, այդ թվում նախկին պաշտոնյաներ, ձևակերպումներ են անում, այդ խոսույթի շրջանակում ես իրատեսական չեմ համարում Լեռնային Ղարաբաղի ժողովրդի վերադարձը Լեռնային Ղարաբաղ։ Եվ այո, այդ խոսույթով, այդ ձևակերպումներով դա անելը ես համարում եմ, որ Հայաստանի վզին թոք փաթաթելու քաղաքականություն ավարվում, որովհետև այդ որ ասում եք Ադրբեջանն ասում է 400,000 ադրբեջանցի եւ այլն, այդ մեկը մյուսի հետ կապ ունեն։ Այո, որովհետև ասում եմ, որովհետև իրանք նպատակ ունեն եւ դուք էլ նպատակ ունեք մեր իրական պետական ինքնիշխանության եւ անկախության օրակարգի չեղել։ Ձեզ պետքա, դուք պետքա ուզում եք, որ մենք հիմա վերցնենք այդ թոկը եւ փաթաթենք Հայաստանի Հանրապետության վզին։ Ես այո, էլի նույն խնդիրը, մի ռոպեում 60 հարց եք տալիս, որ հետո ասեք 57 հարցին չպատասխանեց։